Ներկայումս Արցախը ադրբեջանական սահմանի ողջ երկայն կողմ ադրբեջանի կողմից սանձարձակված պատերազմին հայկական կողմը դիմադրում է ողջ ուժերով։ Նույն գոյապայքարի միջով 1990-ական թվականներին անցել է այսօրվա մեր հյուրը՝ պարոն Արմենակ Աբրահամյանը, Արևմտյան Հայաստանի նախագահ եւ Արցախյան ազատամարտի ազատամարտիկ։ Ողջույն, պարոն Աբրահամյան։ Ողջույն ցեզի, ողջույն Արմենիան Հայաստանի TV։ Պարոն Աբրահամյան, ինչ զուգահեռներ կարող ենք տանել Արցախյան ներկայիս գոյապայքարի եւ 1890-ական թվականներին Արևմտյան Հայաստանում հայերի մղած պայքարի միջև։ Կնշեք, խնդրում եմ, նմանություններ կամ տարբերություններ։ Նայեք, առաջին գուզեի ողջունել Արևմտյան Հայաստանի TV-ն, որ այդպես ծրագիրը իրականացնե եւ շատ կարեւոր ծրագիրները կիրականացնեք մինչեւ հիմա գույմա։ Երկրորդ, անշուշտ նմանությունները կան 1890-ը եւ այսօրվան են։ Ինչպես նմանությունները, նմանությունները կապված են այդ հոգին, որ ամեն մեկի, ամեն մեկ երիտասարդի, ամեն մեկ զինվորի մեջ կա եւ այդ հոգիով գերտանք հայրենիք պաշտպանելու։ Բայց տարբերություն ալ կա, որովհետեւ այն ժամանակ պետություն չունեինք 1890 գոմերը, այսօր պետություն ունենք եւ բանակն է, որ գպայքարը հակառակորդի դեմ։ Այն ժամանակ գրնան կսեր, որ ֆիդայինական շարժման միավորվեցավ, որպեսի ազատագրվի հայրենիքը եւ պաշտպանվի հայ ժողովուրդը։ Այսօր բանակի նպատակը պաշտպանելն է պետություն, Հայաստանի հանրապետության մասին է խոսքը եւ Արցախի հանրապետության, որբեշի մեր հազգը, մեր ժողովուրդը ապրի, զարգանա եւ ուժեղանա։ Այս օրերին Եվրոպայում հայերը մեծ ցույցեր են կազմակերպում, ճանապարհներ փակում եւ այլն։ Սա կարող է ազդեցություն ունենալ Եվրոպայում Արցախյան հարցի հետ կապված։ Նայեք, մենք գրնանք հասկանալ, որ Թուրսի հայությունը միանում է եւ գմիանա Արցախի, այսօրվան Արցախյան պատերազմը հետ ցույց տնելով։ Բայց մենք ալ գիտենք, որ այդ ցույցերու արդյունքը ատկան ըստակ չեն։ Մանավանդ երբ հայտարարվի ամենդեղ ոչ Արցախի անհրաժեշտության անկախություն, բայց Լեռնային Ղարաբաղի անկախություն։ Հիմա այստեղ դարբեր խնդիր մնա Լեռնային Ղարաբաղի անկախություն կամ Արցախի անկախություն։ Եվ գոհոսինք ընդհանրապես իրավանական դեսանգյունեն Լեռնային Ղարաբաղը մինակ եւ մինակ այդ մասն է, որ շրջապատված է իբր Ադրբեջանի տարածքին։ Բայց եթե գոհոսինք Արցախի մասին, գոհոսինք իսկապես մեր պատմական շրջանի անունով, որտեղ գտնվի ոչ մինակ Լեռնային Ղարաբաղը, գտնվի ամբողջ Արցախը։ Այդօր համար շատ սխալ այդպես հայտարարություններ կտարածվեն, բայց ընդհանրապես մենք կարողանանք հասկանալ, որ Թուրսի հայության ամեն ինչով գուզե միանալ այս պայքարին։ Այդօր համար կարևոր է, որ միանա անշուշտ մասնակցելով նյութաբես, շատ-շատ կարևոր է, որովհետև այդ պատերազմը ատկան մեկ օրվան, երկու օրվան պատերազմը չէ։ Եվ նյութաբես պետք է անպայման թիկունք կայնի Թուրսի հայությունը։ Վերջը անպայման պետք է ոևէ ձևով իր մասնակցությունն ալ, նույնիսկ ֆիզիկական լինի, որովհետև մենք պետք ունենք ամեն մեկի ներգաղությունը, անոնք որ կարող են մասնակցել, միավորել մասնակցելու համար հայրենիքի պաշտպանը, անպայման պետք է մեր թիկունքը լան եւ մեզ յետը լան։ Երրորդը, շատ աշխատանքներ ունենք տանելու անշուշտ պետությունների վրա,
եւ ոչ մինակ բեդություներու վրա, միջազգային գազագերբություներուն վրա։ Մենք գիտենք, որ մեր ժողովուրդը չի գրնա աշխատանքը դանի, ադորամար Արմենիան Հայաստանն է, որ աշխատանքը դարավ արդեն սեպտեմբերի 27-ից ի վեր, դատապարտելով առաջին, հետո ներկայացնելով ընդհանուր խնդիրը, որովհետև լավ գիտեք, որ մենք, որպես Արմենիան Հայաստան, չենք գրնա բաժնվել այսօրվան Արցախի հարցը եւ ընդհանրապես հայկական հարցից։ Արցախը արդեն 20 օրից ավելի դիմադրում է ադրբեջանա-թուրքական ահաբեկչական խմբավորումների դեմ։ Ինչով է պայմանավորված հայի անկոտրում լինելը։ Դայսեք, ինչպես որ թուկալ դերյակեք, չեղավ պաշտոնական հայտարարության, ասենք թե պատերազմի հայտարարության։ Չեղավ ոչ Թուրքիո կողմեն, ոչ նա Ադրբեջանի կողմեն։ Իբր թե Ադրբեջանը գործակցել մագի 4 որոշումները, պատերազմը տանելով Արցախի ժողովրդի դեմ։ Մեկ նպատակը ունին Թուրքիան եւ Ադրբեջանը, իսկապես Արցախի եւ բոլոր մեր ազգի ոչնչացումը։ Մենք չենք գրնար թողնել այդպես ձրակիրմը, եւ մենք ամեն ինչ կնենք եւ պիտի շարունակենք դնել դիմադրություն ներկայացնելու։ Ոչ Ադրբեջանը իրավունք ունի մեր ժողովուրդը ոչնչացնել կամ ձունգի բերել, ոչ նա Թուրքիան։ Թուրքիան փորձեր է, անոնք որ այսօր գբաժնվեն Արմենիան Հայաստանի հարցը եւ Արցախի հարցը, անոնք կնշանակե, որ չեն հասկանալ, որ հայկական հարցը մեկն է։ Եվ մենք իրավունք չունենք բաժնվել դժվարությունները, անսակորզությունները, ինչ որ կկատարվի այսօր Արցախի ժողովրդի դեմ, կատարվել է Արմենիան Հայաստանի ժողովրդի դեմ։ Եվ ավելի, ադորամար մենք ճիշտ պետք է մոտիկանանք ընդհանուր խնդիրի եւ ճիշտ ներկայացնենք միջազգային անդրության հայկական հարցը։ Այս պահի դրությամբ Ադրբեջանը արդեն 2 անգամ խախտեց զինադադարը կամ հրադադարը, ինչն է պատճառը, նրանց չեն հետաքրքրում իրենց դիերը։ Ինչպես որ ասի, զինադադար, հրադադար, ասենք թե իրականության զինադադարը եղել է մայիս 12-1994։ Մենք այստեղ կխոսենք հրադադարի մասին, որովհետեւ երկու կողմերը կարողանան իրենց վիրավորները փոխանակել, ասենք թե հանել, զոհերը հանել, կամ նույնիսկ քերիները փոխանակել։ Հարցը այդպես է, բայց ինչպես որ գտեսնակ Ադրբեջանը իրեն հոգը չէ վիրավորներու հարցը կամ զոհերու հարցը կամ նույնիսկ քերիներու փոխանակման հարցը։ Ադորամար մենք ինչի մասին կխոսենք, հրատատարի մասին կխոսենք, անոնք այդ ծրագիրն արդ չունին։ Նորեն պետք է հասկանանք, որ այսօր Թուրքիան եւ Ադրբեջանը չեն կնար ներգայացնել մարդկային արժեքները։ Անոնք ոչ մինակ կգրվեն հայության դեմ այսօր, կգրվեն ընդհանրապես մարդկային արժեքներու դեմ։ Անոնք ինչ տեսակ աշխարհ կուզենը ստեղծել իրականության։ Մենք այստեղ այդ ծրագիրը չենք հասկանալ, մանավանդ որ չենք հասկանալ ինչու միշտ պետությունները գտնունին բավական մագի անդամները, գտնունին նստել այդպես քրեական անդամներուն հետ։ Այդ պետությունները ցեղասպան պետություններն են, եւ արդեն ոչևէ փամը չունենք ապացուցելու այսօր, որովհետեւ ըստակ է բոլորին աշխարհի դիմասն է։ Մենք բադրեցինք Թուրքիոն եւ Ադրբեջանի դիմակը։ Այդ ցեղասպան պետությունները ինչ կորձ ունին, ինչ դեղ ունին ընտանուր աշխարհի անտամակցության մեջ։ Մենք չենք հասկանալ։ Պետք է աշխարհը պետք է դատապարտել եւ Թուրքիա եւ Ադրբեջանը։
Ներկա իրավիճակի մասին ինչ են մտածում Արևմտյան Հայաստանում ապրող հայերը, ինչ մտահոգություններ ունեն նրանք։ Այսեք անոնք դուքալք երեք որ Գաբրին բեռնարկված դարասկի վրա։ Եվ անշուշտ վտանգին մեջ են։ Բայց ինչպես որ գտեսնակ գտիմանան։ Ինչպես որ գտեսնակ ամեն ինչ ուղված է այսօր Հայաստանի անդրաբերության եւ Արցախի անդրաբերության հայության դեմ։ Բայց նորեն վտանգ մգա եւ ինչպես որ դեսել եք ինչ կատարվեցավ Բոլիսում, որ մեքենաներով անցել են հայկական թղամասներուն մեջ, ցույց տալու, որ այո, մենք այստեղ ենք եւ դուք սուս մնացեք, եթե չէ մենք ձեր հարցերը կլուծենք։ Ասենք թե ադքրեական քայլերը պատրաստ են իրականացնել, երբ արդեն անոն որոշեցին։ Չլար, ադոր համար ես ձեզ եսի եւ նորեն գգրգրեմ, Արցախի հարցը իր լուծում չի ստանա, եթե ընդհանրապես Հարևմտյան Հայաստանի հարցն ալ լուծում չի ստանա։ Մեգը մյուսին ուղագի գաբունին։ Ադոր համար ես նորեն կարաչարգեմ ամբողջ հայության, մի բաժնվեք մեր հայրենիքը, ամբողջ հայությունը պետք է միավորվի դիմադրությունը ներկայացնելու։ Արևմտյան Հայաստան, Արևելյան Հայաստան եւ Արցախի հայության։ Ինչու ոչ մեկը չի խոսիր այսօր Նախիջևանի հարցով։ Ինչու։ Ինչ կա, մոռացել ենք, որ գա Նախիջևանը։ Մոռացել ենք, որ մեր հայրենիքի այդ բժդիկ մասը մեզի կպատկանի։ Դուք ալ լավ գիտեք, որ մարդի 2021-ը արդեն Մոսկվայի պայմանագիրը գվերջանա։ Մենք այստեղ ոյևէ աշխատանք չունենք տանելու, որպեսի միավորենք հայրենիքից Նախիջևան։ Ադոր համար, եթե մենք չենք պաշտպանում մեր ամբողջ պատետը, կնշանակե, որ նորեն եւ նորեն պատերազմները պիտի շարունակեն մեր դեմը։ Նորեն մեր երիտասարդությունը պիտի դժվարություններ ունենա, նորեն մեր երիտասարդությունը պիտի իր վրա այդ պատասխանատվություն վերցնե հայրենիք պաշտպանելու։ Բայց մենք, որպեսի փրկենք մեր ժողովուրդը, պետք է անպայման ամբողջ հայկական պատետը շնորհքով ներկայացնենք անդրության, եւ մենք չբաժնվենք մեկը մյուսին։ Պարոն Աբրահամյան, Հայաստանից դուրս ապրող հայերը ինչ հիմնական քայլեր կարող են ձեռնարկել, որոնք կարող են նպաստել Արցախում իրավիճակի կարգավորմանը։ Նորեն գրնամ ասեմ այստեղ, որ ամենեն կարևոր քայլը միավորել ամբողջ հայկական հարցը պաշտպանելու համար, ոչ միայն առանձնացնել մեկը մյուսին։ Հայությունը այսօր, եթե չի գրնա մասնակցի հայրենիք պաշտպանությունը, պետք է անպայման մասնակցի ամբողջ Հայաստանի, Արևմտյան Հայաստանի, Արևելյան Հայաստանի, Արցախի, Նախիջևանի հարցը պաշտպանվի եւ ներկայացվի միջազգային գազմակերպություներուն կամ ներգայացնի պետություներուն, այդ ամբողջ հայկական հարցը ժամանակն է, մենք չուշանանք մեկը մյուսին անջատելով, մենք նորեն գերտանք դեպի ուրիշ պատերազմներում։ Պարոն Աբրահամյան, մենք գիտենք, որ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը պետք է հանդիպում ունենան Մոսկվայում։ Ինչ քայլեր պետք է անի եւ ինչ քայլեր չպետք է անի մեր վարչապետը եւ ինչ դիրքերից նա կարող է խոսել։ Շատ լավ, նորեն կրկնենք, որ մարտի 2021-ին Մոսկվայի պայմանագիրը արդեն կվերջանա։ Ինչ պիտի մնա սեղանի վրա որպես իրավանական պատետ, պիտի մնա Սևրի տաշնակիրը։ Եթե ընդհանրապես կպաշտպանենք ճիշտ ձևով եւ արդար ձևով ընդհանուր հայկական
իրավանական պատետը, ասենք թե արևմտյան Հայաստան, արևելյան Հայաստան եւ Արցախը, մենք այստեղ ճիշտ ձևով գրնանք ներկայացնել ընդհանուր մեր հարցը. Արևմտյան Հայաստանի համագարկը կարաչարկե ընդհանուր հայկական իրավանական քաղաքական պատետը շնորհքով ներկայացվի։ Անժամանակ խնդիր մը չէ, ասենք թե գրնանք խոսել, գրնանք ոյևէ չապով առաջարկություններ ընել, բայց եթե մինակ եւ մինակ Արցախի վրա կենտրոնացվենք, ամեն մեկ քառակուսի սանտիմետրը մեր կյանքը գզիչենք։ Պարոն Աբրահամյան, շնորհակալ ենք բովանդակալից հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ, մենք ախտելու ենք, որովհետեւ մենք արդեն ադ պատերազմը մենք աշուշ չուզեցանք, որ իրականացվի, բայց մենք գիտեինք, որ ադ պատերազմը պետք է լիներ եւ գուզենք, որ ադ պատերազմը վերջին պատերազմը հլլա։ Հիշեցնեմ, որ մենք զրուցեցինք Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանի հետ։ Նոր զարգացումների դեպքում մենք կրկին կապ կհաստատենք նրա հետ։ Շնորհակալություն։